Պարոն Գրիգորյան, ամուս տարի վերաբերյալ ինչ կասեք, վերջնական որոշում կայացվեց թե ոչ, դուք ինչ կարծիք ունեք? Ինչ որոշման մասին է? Շահագործվելու է թե ոչ, ինչ որոշում? Շահագործվելու է, դրաված, որևէ հարց չեմ կարող ասել, ինչ որ կար, ամուսարը ունի իր լիցենզիաները, թույլտվությունները օրենսդրության շրջանակներում և իր գործունեությունը… Այս պահին որևէ նորություն չկա։ Որևէ բան չեմ կարող ասել, շնորհակալություն։